Ինչեր թվում ես ան ֆուտբոլի առաջնություն կա այսօր պետք է մեր դաշտում կողքի դպրոցի ֆուտբոլ խաղանք։ Ճիշտն ասած ես այդքան էլ ցանկություն չունեմ։ Լուսինե ջան, շատ հնարավոր է այս դասարանում էլ մի հատ ապագա Ռոնալդուի է մեծանում։ Գիտես Ռոնալդուի անգլերենի դասատուն ինչ հպարտա։ Պորտուգալիայի 154 դպրոցի դռները ոտով է բացում։ Տերտա ջան, 4 ժամից հետո ֆուտբոլի դաշտ։ Քանի որ նաստոլկը սրտացավ, դուք էլ կլինեք տրեներ այդպես թիմ։ Voices Bonnie։ Ուրեմն պավաշում, ես սխալ որոշում եմ կայացրել։ Մի փոքր։ Մտնում ենք դաշտ ու պայքարում ենք մինչև վերջ։ Բոլորը մեկի համար, իսկ մեկը, եթե գլուխ պահեց, այդ գլուխը կքսեմ ես հողերին։ Իք, այս պլակատն ի՞նչ է նշանակում։ Բկա հուպտո կողքին դպրոցին կուլտուր։ Դա դավապե։ Դե չէ սաղի։ Երկուս եմ դնելու։ Այդտես խաբ գերով։ Երիկա գոլ ուտեք, ախորժակ պահեք, որ իրիկունը չալաղաճ ուտենք ռեստորանին։ Դավար, դավար։ Հերոբ ջան, դու ունես մի գիշեր ստեից հարս դուզ գալու համար։ Ոսկե դպրոց, երեք շաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։